Այս ընտրատեղամասում կոնկրետ որևէ խախտում արձանագրել եք միջև այս պահը։ Այո, այս ընտրատեղամասում եղել է արտառոց դեպք, որը եւ դիտորդն է նկատել, դիտորդները եւ հանձնաժողովի անդամները եկել է փորձել է քվեարկել ժամկետային զինծառայության մեջ գտնվող զինվոր, որը գրանցված է եղել նույնիսկ ոչ Գյումրիում, այսինքն գյուղում է գրանցված եղել, թույլ չեն տվել ծնողը, որը բերել է, վրդովել է, որ զինվորին հարձակում են տվել հատուկ քվեարկության համար, զինվորը պետք է քվեարկի, հորիզուր տեղը չեն բերել, բայց բնականաբար, քանի որ գրանցված չի եղել տեղամասում, տեղամասի ընտրող չէ, թույլ չեն տվել քվեարկել, այդ մի արտառոց դեպքն է, բայց նաև նկատում ենք, որ տեղամասից դուրս կան ժամանակ առ ժամանակ հավաքում են խմբեր, որոնք ուղղորդում են մարդկանց։ Չեմ կարծում, չենք նկատել ուղղորդելու դեպքեր, բայց ասենք օրենքով արգելում է տեղամասից 30 մետրից ավելի պակաս հեռավորության վրա խմբերով հավաքվել եւ դա չի թույլատրվում, ոստիկաններին զգուշացրել ենք, պետք է ասեմ, որ հայաքվե դորդական առաքելությունը Գյումրիում շատ մեծ ներկայությամբ է աշխատում, համարյա բոլոր տեղամասերում ունենք, որոշ տեղամասերում ունենք երկուական եւ ուշով հետևում ենք, որպեսզի ընտրությունների ընթացքը չխաթարվի, չկեղծվի։ Տեսեք, մենք ահազանգ ենք ստացել, որ մարդկանց Ջավախից բերում են այստեղ մեքենաներով, քվեարկում են, հետո տանում են։ Նման որևէ դեպք դուք արձանագրել եք առավոտից ժամանցից մինչև այս պահը։ Անձամբ, տեսեք, դիտորդը կարող է միայն մեկնաբանել այն, ինչ իր աչքով տեսել է, ես ինքս անձամբ իմ աչքով չեմ տեսել եւ ցավոք սրտի այսօր ոստիկանությունը մեզ չի օգնում այդ հարցում, մենք ստիպված ենք լինում մոտենալ եւ իրենց մատնանշել հենց այդ կուտակումները եւ հաճախ հանդիպում ենք այսպես պաշտպանական դիրքորոշման, որ ահա բայց թույլ չի տրվում, չի արգելվում, խախտում չեն համարում եւ այլն, դուք տեսեք մեզ ասեք, բայց ամեն դեպքում իրենց կողմից ակտիվ գործողություն հենց այդ կուտակումների թույլ չտալու վերաբերյալ չենք նկատում, մանավանդ որ փորձում են արդարացնել, որ այդ բերող տանողը կարող է տեղի տաքսիստ է, կարող է չգիտեմ ինչ, հա եւ այլն։ Բայց ամեն դեպքում պետք է ասեմ, որ առայժմ հանգիստ առանց խիստ խախտումների այն տեղամասերում, որտեղ ես այսպես ղեկավարում եմ դիտորդների գործունեությունը, այդտեղ մեծ խախտումներ չկան։ Եղել են փոքր մանր խախտումներ, օրինակ ասենք ընտրողների ցուցակները փակցված են եղել այնպես տեղ, որ դժվարություն է եղել, նկատելի չի եղել, չեն կարողացել կամ դժվարություն է եղել, կամ փակցված են եղել այնպես, որ ընտրողների ցուցակները իրար վրա են եկել, մի քանի տող, ասենք հաջորդ ընտրացուցակից ծածկված է եղել, խնդրել ենք հանձնաժողովի նախագահները մեծ մասամբ այսպես կառուցողական են մոտենում, մեր առաջարկները, դե բնականաբար մենք չենք կարող ցուցումներ տալ, հրահանգներ տալ, բայց այն առաջարկները, որոնք մենք արտահայտել ենք, հիմնականում դրանք կառուցողական են մոտենում եւ իրենցից հասանելիքը կամ այն ինչ որ իրենց ուժերի սահմանում է, անում են, եղել է մի այսպես խախտում, որ այս տեղամասում չէ, այլ մեկ այլ տեղամասում եւ ընտրությունների ընթացք սկսելուց 20 րոպե հետո դեռ քվեատուփը պլաստիկ կնիկներով ամրացված չի եղել, դիտողությունը արել ենք, գրանցել ենք այդ խախտումը, բայց այսպես առանձնակի դժկամություն չեն ցուցաբերել, այսինքն ըմբռնումով են մոտեցել մեր դիտողությանը, համարել են, որ ճիշտ արդարացի նկատողությունը եւ վերացել են խախտումը։ Մեզ նշեցին, որ այստեղ կուտակումներ կան, գուցե դուք մեզ հետ գաք տեսնեք, դե նախորդ խումբը երբ որ սկսեց դիտորդը նկարահանել արագ ցրվեց եւ ինչ որ այդ խմբի անդամներից մեկը ցուցադրաբար արագորեն հեռացավ, բայց հիմա հանգիստ է, տեղամասի շրջակայքում խմբեր չկան, մի քիչ առաջ կային, բայց հիմա էլ չկան այդ խմբերը։ Այսինքն ժամանակ առ ժամանակ գալիս են, երբ նկարանող որևէ խումբ է գալիս։ Այո, ցրվում են, ցրվում են։ Դա նկատել ենք հենց այստեղ նկատել ենք մի քանի անգամ։ Երբ մոտեցել ենք, ցրվել են։
Շնորհակալ եմ զրույցի Ձեզ համար։ շնորհակալություն։